իմիջիայլոց։ Այդ որ ինչի այդ հանրային հաղորդակցություն ինչի տեղի չի ունենում։ Ես հիմա ուղիղ եթերում եւ տասնյակ բաներով, առիթներով, ես նույնիսկ մարդկանց հետ շփվում եմ ուղիղ եթերում։ Ինչի ով է զրկված ուղիղ եթերից։ Այդ որ մեկ էլ հիմի ասում են պրոբացիան պաշտոնապես հրապարակել է, որ կարող է Սամվել Կարապետյանը մտնել ուղիղ եթեր։ Կարող է թողը մտնի ուղիղ եթեր, ասի ինչ է ասում։ Այդ որ հարգելիները, հարգելիս, թող մտնեն ուղիղ եթեր։ Այդ որ մի հատ էլ բան են անում, ասում են ուժեղի եւ թույլի հարց են բան անում, բարձրացնում։ Այդ մի հատ հասկանանք, այդ իրանք այդ ինչով են ուժեղ, մենք ինչով ենք թույլ։ Եթե կարան իրանք 30 անգամ, ասենք, ձգվեն այդ օլիգարխները, թող ուղիղ եթերում 30 անգամ ձգվեն, ես չեմ կարա 30 անգամ ձգվեմ, անկեղծ ձեզ ասեմ։ Բայց ես կարամ 100 կիլոմետր հեծանիվ քշեմ։ Թող գան, իրանք թող ձգվեն, ես հեծանիվ քշեմ։ Ես հեծանիվ քշելուց եմ ուղիղ։ Կարան ձգվեն, թող ձգվեն։ Ուրիշ ինչից են ուժեղ։ Ուրիշ ինչից են, ինտելեկտից են ուժեղ։ Թող մտնեն ուղիղ եթեր, իրանց ինտելեկտը ցույց տան։ Թող մտնեն ուղիղ եթեր, իրենց ինտելեկտը ցույց տան։ Թող իրենց ինտելեկտուալ կարողությունները ցույց տան, թող իրենց բառապաշարը ցույց տան։ Ես համոզված եմ, որ երկու օլիգարխներն է թույլիկ են եւ վերլուծական մտքով, եւ բառապաշարով։ Եւ ես կարծում եմ, որ եթե դա որևէ մեկը ապացուցված չի համարում, դա շատ հեշտ է ապացուցել։ Իրանք ուժեղ են իրենց աշխատած փողերով, իրենք իրենց փողերը աշխատել են իրենց կոռուպցիոն պապաների միջոցով։ Իրանք թույլ են, որպես բիզնեսմեն, իրանք թույլիկ են ուղղակի։ Եվ իրանք հիմա հասկացել են ինչ, հասկացել են, որ տնտեսական դաշտը հավասարվում է, եւ իրանք հայտնվելու են եւ հայտնվում են շարունակաբար այն կարգավիճակում, ինչ կարգավիճակում արժանի են։ Այդ մարդիկ իրանց փողերի մի հսկայական մասը իրանց չի, օտարերկրյա կոռուպցիոն համակարգերինն է, եւ իրանք ընդամենը բան են, իրանք ընդամենը կառավարիչներ են, բավականին թույլ։ Այդ մարդիկ, դուք հիշում եք, բանի, հանրահայտ Պրիգոժինի բանը, կադրը Ռուսաստանի նախագահի առաջ, Ռուսաստանի նախագահին ուտելիք մատուցել։ Այդ մարդիկ նույնիսկ առաջի դեմքերին չեն ուտելիք մատուցող։ Այդ մարդիկ երրորդ, չորրորդական կարգի դեմքերին ուտելիք մատուցողներ են, եւ հիմա եկել են Հայաստանում, ուզում են ներկայանան որպես ուժեղ։ Ինչի՞ց են ուժեղ։ Ինչի՞ց։ Կարդացած են, ինտելեկտուալ են։ Թող ձգվեն 30 անգամ, ես կխոստովանեմ, որ իրանք ուժեղ են։ Ես չեմ կարող 30 անգամ ձգվել։ Կամ թող 100 կիլոմետր հեծանիվ քշեն, կխոստովանեմ, որ ուժեղ են։